Այսօր մեր եթերում դիտեք, փողոց հաղորդաշարը կտեղափոխվի 2003 թվական հին Երևանցու փողոց։ Կներկայացնենք քանդակագործ Արա Հարությունյան ֆիլմը, որը նվիրված է Վարպետի ծննդյան օրվա։ Կնշենք ևս մի ծննդյան օր։ Հանրային հեռուստաընկերության դիմանկար շարքը կներկայացնի անվանի ռեժիսոր Կիմ Արզումանյանը։ Ապրիլի 1-ին Խորեն Աբրահամյանի ծննդյան օրն է։ Գլխավոր դերում Խորեն Աբրահամյանն է։ Այսպես է կոչվում հաղորդումը, որը կդիտեք մեր թողարկման վերջում։ Երրորդ ալիք ռետրո, ապրիլի 3-ին, ժամը 14-ին, առաջինով։